Բաքուն ազատում է 32 հայ գերու, Երևանը ադրբեջանցի 2 դիվերսանտի։ Բարեկամքի հաջորդ քայլով Հայաստանն աջակցություն է հայտնում ՄԱԿ-ի կլիմայի կոնֆերանսը հյուրընկալելու Ադրբեջանի հայտին, հանելով իր թեկնածությունը։ Բաքուն էլ պաշտպանում է Արևելյան Եվրոպայի խմբի բյուրոյին անդամակցելու Երևանի թեկնածությունը։ Փաշինյանի աշխատակազմի եւ Ալիևի վարչակազմի համատեղ հայտարարությանը նախորդել են օրերի կամ շաբաթների երկկողմ բանակցություններ, թե որ պաշտոնյաներն են եղել կապի մեջ, չի հաղորդվում։ Գուցե անձամբ խումբ է շփվել, դրա համար չեմ ցանկանա այս պահին որ անուններ իջեցնել, բայց վստահ եմ, որ երկրների ղեկավարների մակարդակով չի եղել այդ շփումը։ Ողջունելով գերիների վերադարձը, անդիմադիր պատգամավորներն ասում են, որ Ադրբեջանն իմիջը փրկելու խնդիր ունի։ Իրականում Ադրբեջանը իմիջային մեծ խնդիրներ ունի, հատկապես վերջին սեպտեմբերյան ռազմական գործողություններից հետո, եւ այս իրավիճակում այդ խնդիրները կարգման տեսանկյունից գերիների հայրենադարձման հարցը դիտարկում է նաեւ որոշակի բարեհաճություն ստանալ։ Ադրբեջանն իր հաշվարկներն ունի այս ամեն ինչը կատարելու հետ կապված։ Նախ իհարկե այդ ճնշումները այս հարցով միջազգային օրակարգի վրա արդեն վաղուց կային եւ բնականաբար դրան որևէ հոդաբաշ պատասխան Ադրբեջանը չէր կարողանում տալ։ Տիգրան Աբրահամյանի խոսքով արևմուտքի ակտիվությունը մեկ բան է վկայում, փորձում են ազդեցությունն ավելացնել տարածաշրջանում։ Արևմուտքը փորձում է նախաձեռնությունը վերցնելով նաեւ հարավային Կովկասում իր տեղն ու դերը ամրապնդել։ Կատեսակետ, որ այս հայտարարությունը սկիզբ է դնում երկկողմ ձևաչափի, որի մասին ավելի վաղ խոսել էր Բաքուն։ Իշխող ուժի պատգամավորն ասում է, կոնկրետ այս դեպքում հարցը հումանիտար բնույթի է։ Հայաստանը շարունակում է պնդել, որ խաղաղության պայմանագրի բանակցությունները պետք է տեղի ունենան ընդունված 3 սկզբունքների հիման վրա։ Հայաստանը հորդորում է նաև այն գործընկերներին, միջնորդ կողմերին ապահովել բանակցությունների շարունակականություն այն հարթակներում, որտեղ դրանք սկսվել են։ Սա կարող է տանել խաղաղության պայմանագրի ամբողջացմանը եւ բանակցությունների, այսպես ասած, տեղափոխմանը երկկողմ ձևաչափի դաշտ։ Երևանն ու Բաքուն հաստատում են, որ տարածաշրջանում վաղուց սպասված խաղաղության հասնելու պատմական հնարավորություն կա։ Վերահաստատում են ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության սկզբունքների հարգման վրա հարաբերությունները կարգավորելու եւ խաղաղության պայմանագրի կնքմանը հասնելու մտադրությունը։ Կարող է արդյոք հայտարարության ընդունումը դրական ազդել խաղաղության գործընթացի վրա։ Ընդդիմությունը կարծում է, որ պայմանագրի շուտափույթ կնքումը կարող է լինել ի վնաս հայկական շահի։ Կարող է լինել խաղաղության պայմանագիր, բայց իրականում դա լինի Հայաստանի Հանրապետության շահերի հաշվին։ Այսինքն դրա համար եմ ես անընդհատ ասում, որ փաստաթղթի ստորագրումը չի նշանակում, որ մենք հասել ենք մեր վերջնակետին որպես պետություն կամ որպես ժողովուրդ։ Հայաստանի Հանրապետության խաղաղության պայմանագիրը կստորագրի այն ժամանակ, երբ որ վստահ լինի, որ դա իշխա Հայաստանի է լինելու եւ իշխա տարածաշրջանային խաղաղության եւ կայունության։ Ամեն ինչ որ շուտափույթ է տեղի ունենում, երբ որ չճշտված բազմաթիվ հարցեր կան, դա նշանակում է Հայաստանը միակողմանի զիջել է, որտեղ ես Ադրբեջանի կողմից զիջումների մասին որևէ հայտարարություն ոչ մի չեմ լսել։ Իշխող ուժի պատգամավորը խաղաղության համաձայնագրի բովանդակությանը չի անդրադառնում, ասում է, այն փոփոխություններ է կրել։ Իսկ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների հարցը դուրս է մնացել Երևանի առաջարկներից։ 3 սկզբունքներից բացի կան շատ տարբեր դետալներ խաղաղության պայմանագրի մեջ, թե ինչ բովանդակությամբ ես կարծում եմ այդ պայմանագիրը բանակցողները պատասխանեն։ Ուշագրավ է, որ հայտարարությունը տարածվեց ԱՄՆ պետքարտուղարի օգնականի Բաքու այցից հետո։ Ավելի ուշ պարզվեց, որ Ալիևը գնում է արտահերթ ընտրության։ Իսկ տարածված տեքստում ասվում է, որ Երևանն ու Բաքուն կշարունակեն քննարկումները վստահության կառուցման միջոցառումների շուրջ եւ կոչ են անում միջազգային հանրությանը աջակցել իրենց ջանքերին, որոնք կնպաստեն փոխադարձ վստահության կառուցմանը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։